զգալուստ ազգային բարերն նախագիծ։ Դիմավորեք հաղորդավարներին։ Սենիկ Վարսեղյան, Սոնա Մաթևոսյան։ Ողջույն Հայաստան, ողջույն Սփյուռք։ Ողջույն հարգելի հանդիսատես։ Ազգային պարեր նախագիցն է 30-ամյա շանթի ուղիղ ուղիղ եթերում։ Հաշված ժամեր անց մենք վերջապես կտոնենք երկար սպասված հաղթանակը։ Այսօր մեր վերջին հանդիպումն է մրցույթի շրջանակներում։ Եվ այսպես ողջունենք մարդկանց, ովքեր ամիսներ շարունակ մեր ազգային պարերի նախագծի կյանքով ապրեցին։ Գագիկ Կարապետյան, Սուսաննա Միքայելյան, Տիգրան Մնոյան և մեր նախագծի գեղարվեստական ղեկավար Արման Ջունակյան։ Շնորհակալություն ձեր կատարած պատասխանատու բարդ և արդյունավետ աշխատանքի համար։ Ժյուրին կրկնակի ուրախ է, որովհետև պատճառը միայն հաղթանակը չէ։ Այո, այսօր ժյուրին չի գնահատելու մեր մասնակիցներին և հաղթողին ընտրելու կարևոր որոշումը թողնելու է ձեզ։ Համերգից անմիջապես հետո կսկսվի մեր քվեարկությունը և կտևի ուղիղ 30 րոպե։ Իսկ քվեարկության ավարտից անմիջապես հետո մենք կամփոփենք արդյունքները։ Եվ այսօր կեսգիշերին մոտ մենք կիմանանք մեր երկու հաղթողների անունները։ Իսկ այս պահին ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր ամենագլխավոր, ամենաապահով գործընկերոջը, AV Travel տուրիստական ընկերությանը, որը մեր երկու հաղթողների շնորհելու է պատվավոր մրցանակը՝ Tour դեպի Abu Dhabi. AV Travel, միշտ բացառիկ առաջարկներ, միշտ ուրույն ձեռագիր։ Շնորհակալություն ծափարությունների համար, դե ինչ, մենք սկսում ենք ազգային պարեր նախագծի վերջին եզրափակիչ համերգը հանուն հաղթանակի։ Պարացանքում ընդգրկված են զուգապարեր, եռապարեր, խմբապարեր, բացի այդ մեր 6 հավակնորդները կներկայանան նախագծում ունեցած իրենց լավագույն մենապարով։ Բեմում դուք այսօր կտեսնեք այն մասնակիցներին, ովքեր դուրս էին մնացել մրցույթից, բայց նրանք իրենց պարով, ողջ հոգով և սրտով միշտ մեզ հետ են։ Եվ այսպես դիտենք առաջին տեսանյութը։ Նրանցից երկուսը այսօր կրելու են հաղթողի պատվավոր կոչումը։ Նրանցից երկուսը շուտով դառնալու են AV Travel տուրիստական ընկերության հաղթող ուղևորները և մեկնելու են Abu Dhabi։ Իսկ դուք կարող եք հաղթել ժամանակին և օգտվել AV Travel տուրիստական ընկերության միշտ բացառիկ, միշտ տարբերվող առաջարկներից։ Ճամփորդեք և վայելեք ձեր բարձրակարգ հանգիստը բարեխիղճ արժեքով։ Ընկերության հատուկ ներկայացուցիչը ձեր հանգստի ողջ ընթացքում հոգ կտանի ձեր մասին։ AV Travel-ի հետ ապահով է։ Նախագիծը առաջին հերթին տվեց փորձ աշխատելու տարբեր խորեոգրաֆների հետ։ Առաջ բեմ մտնում ենք շատ լարված, իսկ հիմա բեմ այդքան էլ լարված չենք մտնում։ Արմեն Խանգելդյան։
Արմեն Խանգելդյան։ Ո՞նց ես։ Ապրես։ Դե ի՞նչ, խնդրում եմ ժյուրի մեկնաբանություններն ենք լսում այս պահին։ Սկսում ենք ձեզնից, պարոն Կարապետյան։ Հաճույքո։ Արմենին հիմա որ նայում էի, անկախ ինձանից հիշեցի հանրահայտ ֆիլմ որասպա։ Ջան Արմեն, պարի Արմեն ջան, պարի, իսկապես այդ տպավորությունն ունեի։ Արմեն ջան, նույն պարը առաջին անգամ կատարումը և հիմիկվա կատարումը բավականին մեծ տարբերություն կա։ Ես ուզում եմ բոլորիդ ասեմ, դուք ես ընթացքում ոչ թե պարել, դուք պարել գիտեիք բոլորդ, որ եկաք նախագից, դուք պարը հասկանալ սկսեցիք հասկանալով պարել, իսկ մարդ ինչ որ անում է հասկանալով, դա կրկնակի երակի ավելի գնահատաբան և ավելի լավ հաստացվում։ Դու պարողից դառար արդեն հասկացող պարող, ինձ շատ ուրախացնում է քո ամեն նոր քայլը, քո ամեն նոր հաջողությունը, ապրես տղա ջան։ Շնորհակալություն, պարոն Կարապետյան։ Արման ջան, լսում ենք քեզ։ Ինձ ուրախացնում է, որ այն պարը, ինչը որ շեշտեց պարոն Կարապետյանը, որ մենք առաջի գալայի մեջ ենք ունեցել և հիմա վերջի գալայում, այդ տարբերությունը արդեն կատարողական պրոֆեսիոնալիզմի ես նկատում եմ, այդ նշանակում է, որ այն թիմը, ինչը որ աշխատել է մեր պարողների հետ, շատ մեծ ջանքեր է գործադրել և ելևի կրկին շնորհակալություն իրենց, որ ակնհայտ արդեն տարբերությունը նկատվում է։ Շնորհակալություն, Արման։ Տիգրան ջան, լսում ենք քեզ։ Բարի երեկո։ Ողջունում եմ բոլորին, ներկաներին, հեռուստադիտողին և առաջին բացման պարող մեր Արմենին Խանգելդյան։ Հրաշալի կատարում և իմ գոլեգաների հետ պիտի համաձայնվեմ և ասեմ, այս կատարումը արդեն բարձր բեմերում լիարժեք պատրաստ է, որպիսի հնչի ներկայանա։ Եվ առհասարակ այսօր մայիսի 5-ը ինձ համար համարում եմ տոնական, ինչու, որովհետև ազգային պարեր նախագիծը իր ֆորմատով առաջին անգամ Հանրապետությունում համարում ենք տեղի ունեցած, կայացած, և մայիսի 5-ը պարարվեստի մեր ներկայացուցիչների մոտ կարծում եմ պետքա արդեն կալենդարում նշվի որպես տոնական օր, որովհետև հեռուստատեսային մակարդակում մենք ունենք ազգային պարեր նախագիծ։ Շնորհակալություն։ Բրավո և շնորհակալություն, Տիգրան։ Սուսաննա ջան, լսում ենք ձեզ։ Ես էլ եմ ողջունում բոլորին, բարի երեկո։ Արմեն ջան, քեզ շնորհավորում եմ, նախ որպեսի հասար դու ֆինալ որպես եզրափակիչ փուլ, և ճիշտ է, քո մուտքը մի քիչ հուզմունքդ շատ էր ավելի, ընթացքում բացվեցիր, ավելի հանգստացար, ավելի լիարժեք սկսեցիր, փորձեցիր կատարել, ապրես։ Շնորհակալություն, Սուսաննա։ Բարձր ծափահարենք Արմենին և հիշեցնենք հեռուստադիտողին, որ պետք է քվեարկեք Արմենի համար, Արմենի հերթական համարն է 03-ը, սիրելի հեռուստադիտող։ Ճանապարհում ենք Արմենին այս բուռն ծափահարություններով։ Ներկայացնենք վերջին անգամ քվեարկության կանոնները։ Թիմի, Viva NTS-ի, Յուքոմի բաժանորդները կարող են հաղորդագրություն ուղարկել 44-49 կարճ համարին, նշելով իրենց նախընտրած մասնակցի հերթական համարը։ Յուրաքանչյուր հեռախոսից հաշվվելու է ընդամենը 1 ձայն։ Կարող եք նաև քվեարկել ազգային պարեր նախագծի և Շանթի Facebook-յան և Instagram-յան պաշտոնական էջերում տեղադրված հղումով։ Քվեարկությունը սկսվելու է համերգից անմիջապես հետո և տևելու է ընդամենը 30 րոպե։ Դե ի՞նչ ծափահարություններ ներքո շարունակում ենք։ Եվ ես ունեմ 1 հարց։ Դուք բեմում սավառնող թիթեռնիկ տեսել եք։ Այո, տեսել եք, որովհետև մեր գեղեցկուհին 1 անգամ արդեն ներկայացել է իր այս մենապարով։ Դիմավորեք, Արփի։ Այսօր տոնելու ենք ազգային պարերի հաղթանակը։ Իսկ հաղթական վերջին ակնթարթները մեզ հետ կիսելու է Amaro Group-ը, որպեսզի կարողանանք դիմանալ օրվա լարված վասքին և պահպանենք մեր թարմությունը, մեզ անհրաժեշտ է կենարար ուժ, այսինքն Armar. Պրեմիում դասի գազավորված ըմպելիքներ, որոնք պատրաստված են բարձրորակ բնական հումքից. Armar, համտեսիր տարբերությունը։ Thank you.
ծրագիրը մեզ շատ ճկուն դարձրեց, մեր քառակուսիներից դուրս եկանք եւ մեզ նաեւ փորձեցինք այլ ոճերում։ Մենք ձեռք բերեցինք մի հիանալի թիմ եւ կարծում եմ մեր կապը մինչեւ վերջել կմնա։ Արփի Հախվերդյան Բարձր ծափարությունները, շնորհավորում եմ գեղեցկուհի։ Շնորհավորում եմ գեղեցկուհի ջան։ Սիրելի ժյուրի, լսում ենք ձեզ։ Եվ սկսում ենք, ով է ուզում սկսել։ Խնդրեմ Արման ջան, սկսիր։ Ա, Սուսաննա, խնդրեմ։ Մեծ հաճույքով։ Արփի ջան, շնորհավորում եմ քեզ, իրոք թիթեռնիկ էիր, բայց մի քիչ ժպիտդ պակասեր։ Շատ կուզեի, որ լայն ժպիտով պարեիր, ուրախ, զվարթ, թեթև ապրես։ Շնորհակալություն, Սուսաննա։ Արման ջան, լսում ենք քեզ։ Ապրես, լավ մաքուր կատարում էր, բայց կհամաձայնվեմ տիկին Սուսաննայի հետ, կուզեի, որ այդ թիթեռնիկի սավառնող թեթևությունը ավելի շատ լիներ քեզ վրա։ Կարծում եմ, մյուս ելույթներում, այսինքն մյուս հաջորդ այսօրվա ելույթներում, այդ թեթևությունն ու ակտիվությունը ավելի շատ կտեսնեմ։ Ապրես։ Շնորհակալություն։ Պարոն Կարապետյան, լսում ենք ձեզ։ Ինչ կարելի ասել նման աղջիկի համար, հիանալի կատարում, հիանալի աղջիկ, աչքներից առաջ այս աղջիկը աճեց, աճեց, աճեց եւ ամեն անգամ հիացմունքա պատճառում։ Այս ինչի մասին խոսում են Արմանը, Սուսանան, երևի Տիգրան եկա, դա նման բաներ անընդհատ մարդ կարող է ամբողջ կյանքում կամ փոքր դետալներ, որ անընդհատ պիտի շտկես, շտկես ու շտկես։ Ինձ որ դրանից մի խուսափի, ինչ որ ասում են լսի, բայց որ դու գնալով կայանում ես ու դառնում ես լավը, դա փաստ է։ Իսկ քո զսպվածությունը, որ շատ ցայտունակով գնալով քեզ սկսում է խանգարել, այդ թող մի քիչ, քեզ ազատ թող մի քիչ, ազատ ժպտա, ազատ թռի, ազատ բարի, այդտենց ապրես։ Շնորհակալություն։ Տիգրան ջան, Արփի ջան, շնորհավորում եմ եւ կարծում եմ, որ այսօրվա մեր 6 ֆինալիստները բոլորն էլ արժանի են այն հաղթողի աստիճանին, որը որ պետքա լինեն, որը որ պետքա կրեն երկուսը միայն։ Արփիի կատարումը, երբ որ ես իրեն նայում էի բեմում, ինձ համար ավելի ազատ էր, քան նույն պարը, երբ որ կատարել էր, կարծեմ, երրորդ գալահամերգի ժամանակ։ Ազատություն, թեթևություն եւ թող այդ լարվածությունը, ինչպես որ մեր մյուս անդամները նշեցին, եղիր ավելի ազատ եւ բեմը քեզ ավելի շատ կսիրի եւ հանդիսատեսը նույնպես։ Շնորհավորում եմ։ Շնորհակալություն։ Իսկ հերոստատի տողը չի մոռանում քվյարկել Արփիի համար, իսկ Արփիի հերթական համարն է 05-ը։ Շնորհակալություն գեղեցկուհի։ Ճանապարհենք Արփի, ճանապարհում ենք։
Մեզ հետ միասին հաղթական փուլ հասան նաև նրանք, մեր հավատարիմ գործընկերները։ Մեր գլխավոր գործընկերը AV Travel տուրիստական ընկերությունը, որն առանձնանում է իր ուրույն ձեռագրով եւ բացառիկ առաջարկներով AV Travel-ի հետ ապահով է։ Մեր գործընկերն է Amaro Group-ը, որը կենարար ուժ է հաղորդում մեզ եւ մեր մասնակիցներին պրեմիում կարգի արմար գազավորված ըմպելիքներով։ Շարունակում ենք համերգը եւ նրանցից մեկը արդեն հասցրել է կրել հարսի զգեստը։ Իսկ մյուսը կերտել է քավորի կերպարը։ Իսկ այսօր նրանք որոշել են այս բեմը դարձնել ժամադրության վայր։ Ժամադրություն, այսպես է կոչվում նոր պարը։ Դիմավորեք, Մաքիչ եւ Լիդա։ Շատ երիտասարդական բեմադրություն, որը կոչվում է ժամադրություն կամ առաջարկություն, ժամանակակից ժամադրություն էլ է կարելի ասել։ Շատ քեցաղային, այսպես ասած, թեմա երիտասարդան ոնց է առաջարկություն անում աղջկան։ Տղան նվիրում է ծաղիկ աղջկան, բայց աղջկա դուրը այդ սովորական ծաղիկը դուր չի գալիս, պարտադիր է ինչ որ թանկարժեք նվեր լինի, որ գրավի ուշադրությունը։ Մատանի դեպքում արդեն համաձայն դնեմ։ Շատ բան մերան է կլասիկոց, որ դասի ժամը տարարամ պամ պամ պիրի, տարարի դիրի, կիսերի կսի բանարը, պարի ռաս, իի, այդենց։ Խմբակային ենք եղել իրար հետ, ու հետ ժամանակ սաստավը շատ մեծ էր, շա ասկացենք հեշտ է իրար հետ աշխատելը, թե ոչ, բայց հիմա որ զույքով ենք աշխատում, այս երկար ճանապարհ անցնելուց հետո ասկացենք, որ հեշտ էր։ Իրանք համերգից համերգ սկսեցին աշխատել, և դրա պատճառաբանությունը շատ պարզ է, իրենք շնորհալի երեխեք են եւ ամեն օր ու աշխատանքը վերեց հասցրեց այս մակարդակին։ Ասկային բարերներ, Շանթի եթե։ Դու որ համարն ես, Լիդա։ 01։ Քվյարկեք համար 01։ Դու որ համարն ես։ Չեմ ասի։ Դե ասա։ Չեմ ասի։ 02-ին։ Չգիտեմ, մաց ինքնա թե չէ։ Մաքիչ եւ Լիդա։ Հարգելի ժյուրի, լսում ենք ձեր մեկնաբանությունները եւ սկսում ենք Տիգրան ջան քեզնից։ Այս էլ երրորդ կատարումն է, որ ես անկեղծորեն վայելում եմ
եւ շատ հանգիստ եմ նստած, քանի որ ինչպես սկզբում նշեցիք, մենք չենք գնահատելու, այլ միայն վայելում ենք եւ վայելում ենք։ Շնորհավորում եմ մեր գեղեցիկ զույգին, իրենց ներդաշնակ եւ լավ էներգիայի, ներդաշնակ լինելու եւ լավ էներգիա փոխանցելու համար, եւ ուզում եմ ասեմ, որ մեր բոլոր պարողները նախագծի շատ լավ օրինակ են Հայաստանում պարվեստով զբաղվող այլ պարողների համար, այն առումով, որ ուր է եւ ինչի է բերում աշխատասիրությունը, նպատակասլաց լինելը, կամքը մի քանի ամիսների խիտ աշխատանքի արդյունքում։ Այսինքն բոլոր պարողներն էլ, եթե ունեն կամք, աշխատասիրություն եւ ամենակարևորը սիրում են այն արվեստը, որով զբաղվում են, իրենք կհասնեն շատ կարճ ժամանակում նաեւ լավ արդյունքի։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, Տիգրան։ Սուսաննա ջան, լսում ենք ձեզ։ Ես ասեմ, որ այսօրվա գալա համերգը եզրափակիչ, ես ինձ համար համարում եմ բոլոր 6 մասնակիցներին հաղթողներ։ Դրա համար այսօրվա մանավանդ ձեր զուգապարը շատ թեթև, շատ երիտասարդական, շատ ուրախ, շնորհավորում եմ ձեզ, ապրեք։ Շնորհակալություն։ Պարոն Կարապետյան, լսենք ձեզ։ Լավ համար է, լավ կատարում, ես հիմա նայում եմ, արդեն դուք պարել հյուրացնելուց հետո բավականին արտիստիզմ ավելացել ձեր կատարումներին, որը պարողի համար շատ կարևոր է, եւ դա բոլորի մոտ է նկատվում, եւ այսօր մենք այդպես լուրջ դիտողություններ չենք անում, որովհետեւ ամեն անգամ դու դիտողությունները անելուց հետո մենք մյուս գալային տեսնենք, որ դիտողությունները հաշվի եք առել եւ ավելի լավ հանդիսեք։ Այսօր արդեն դրա կարիքը չկա, այսօր ինչ որ ընդհանուր ասվում է ձեր հետագա գործնեության համար, կօգտագործեք ձեր հետագա գործնեության մեջ։ Արման ջան, բայց պետք է անպայման հիշես, որ ուրեմն իրանք հարս պարել են, քավոր պարել են, երիտասարդ զույգ պարեցին մյուս գալային բանին, մյուս պրոյեկտին, մնաց կես սուր, կես սրար, այտենց ժողած բան պարեն ասեցին։ Ես շնորհավորում եմ եկեք ձեզ, ձեզ կանաչ ճանապարհ եմ ցանկանում, լավ եղեք։ Շնորհակալություն, պարոն Կարապետյան։ Արման ջան, լսում ենք ես։ Ուրեմն, առիթ չունեցա անցյալ անգամ ասեմ, թե ժյուրին ինչպես է գնահատում ինչ սկզբունքով, հիմա փորձեմ հակիրճ բացատրել։ Կաստինգային փուլերից հետո բոլոր են մասնակիցները, ովքեր որ անցան հիմնական փուլեր և արդեն սկսեցին պարել գալաները, կարծում եմ բոլոր ժյուրի մեկնաբանություններում կան իրենց ավելի պրոֆեսիոնալ դարձնելու, իրենց ավելի լավը դարձնելու, հետագա իրենց բեմարվեստի և իրենց ներկայանալու համար, և կարծում եմ պուպուշ խոսքեր լսելը ավելի ինձ համար կոնկրետ սկզբունքային որպես մասնակետ ավելի ոչինչ է, քան թե պրոֆեսիոնալ այս բոլորի անցած ճանապարհի կարծիքները։ Այն ինչը որ վերաբերվում է կատարմանը, շատ լավ, թեթև, ուրախ, աշխուշ տրամադրությունով, մենակ մի բան կուզենամ նշել, Լիդա ջան, գլուխդ այսպես մի արա, ժողովրդական հայկական պարի մեջ նման մենք շարժում չունենք, դա ավելի արևելյանը, այս կրկին հետագայի համար, ապրեք, շնորհավորում եմ ձեզ։ Շնորհակալություն։ Սիրելի հեռուստադիտող, մեր հաղթողի երկու հավակնորդների համար, այսինքն Մակիչի և Լիդայի համար, կարող եք քվյարկել ուղարկելով նրանց հերթական համարները 44-49 կարճ համարին։ Լիդայի համարն է հերթական 01, իսկ Մակիչինը 02։ Շնորհակալություն, ճանապարհենք մեր մասնակիցներին։ Նախագծի ողջ ընթացքում մեր կողքին լինելու, աջակցելու և մեր բեմում փայլելու համար շնորհակալություն ենք հայտնում Նարեկ պարային համույթին գեղարվեստական ղեկավար Արման Ջուլակյան։ Պարոն Ջուլակյան, եւս մեկ անգամ շնորհավորում ենք Նարեկի 35-ամյակը եւ մաղթում, որ շարունակեք ձեր պարային հրաշալի ճանապարհը դեպի նոր բեմեր եւ նոր վերելքներ։ Ծափահարություններ։ Շնորհակալություն ենք հայտնում նաև Պրոֆարտ պարային համույթին գեղարվեստական ղեկավար Տիգրան Մնոյան։ Մարտով ամեն ինչի մեջ փնտրում է և գտնում է միմիայն ազգայինը։ Իդեպ Պրոֆարտը նույնպես հոբելյար է, 10 տարեկան, ինչի արդիպ շնորհավորում ենք ձեզ, պարոն Մնոյան։
Մաղթում ենք, որ Հայաստանի պարարվեստը պատվով ներկայացնեք աշխարհի տարբեր անկյուններում։ Ինչպես նաև շնորհակալություն ենք հայտնում պարոն Կարապետյանին և Սիրուն Սուսաննային, իրենց խորհուրդներով և խորհրդատվություններով միշտ մեր մասնակիցների կողքին լինելու համար։ Շնորհակալություն ենք հայտնում ձեզ եւս մեկ անգամ ձեր անմնացորդ գործունեության համար։ Ծափարություններ մեր հարգարժան ժյուրին։ Մակիչ, Արմեն, Շավարժ, Լիդա, Մարիա, Արփի։ Հետաքրքիր է, այսօր ամենից շատը ում համար է բաբախում ձեր սիրտը, բայց դե դժվար է ասել։ Բայց մի բան հաստատ կարող ենք ասել։ Հենց հիմա մեր մասնակցի պարող սիրտը լեռներում է։ Դիմավորեք Շավարժ Մարգարյան։ Ահա այն գեղեցիկ արձանիկներից մեկը, որը սպասում է իր տիրոջը, այսինքն հաղթողին։ Արձանիկների համար շնորհակալություն ենք հայտնում մեր կրեատիվ գործընկերոջը 3D Printing Armenia-ին։ 3D Printing Armenia-ն առաջարկում է տարբեր դետալների տպում եւ մոդելավորում ոլորտի ամենանոր տեխնոլոգիաներով եւ սարքավորումներով։ Շինության մակետներ, տյունինգային դետալներ, կենցաղային տեխնիկայի դետալներ, նաև ավտոպահեստամասեր։ Օրինակ, եթե չեք կարողանում գտնել ձեր ավտոմեքենայի անհրաժեշտ դետալը, կարող եք այն տպել 3D Printing Armenia-ում։ 3D Printing Armenia, ձեր կրեատիվ գաղափարները միասին դարձնենք իրականություն։ Իսկ արձանիկների դիզայնի համար շնորհակալություն ենք հայտնում Տերյան մշակութային կենտրոնի տնորեն Լիլիթ Մելիքյանին։ Հասցե Մազմանյան 1, Garage Master Small, հեռախոս 098 216 200։ Շատ մեծ դեր է խաղացել այս նախագծի իմ համար իմ կյանքում։ Ավելի անկաշկան դեմ ինձքում տարբեր ոճերում պարելուց, ամեն շաբաթ համերգ պարելուց ու քեզ ավելի մեծ փորձ ես ձեռք բերում։ Շավարժ Մարգարյան։ Շավարժ! Արման ջան, լսում ենք ձեզ։ Ինչի հենց ես։ Այդպես եմ որոշում։ Ինչպես եւ որ Արմենի մոտ նկատեցի այդ փոփոխությունը, այսինքն առաջի գալայի իր կատարած համարից մինչեւ այսօրվա, նույնպես Շավարժինը շատ ինձ համար ակնհայտ տարբերվող եւ ավելի լավն էր նախորդից, հիմա ես տեսա այդ ազատությունը, արտիստ տեսա բեմի վրա։ Շավարժ ջան, մեջդ ինչ-որ սենց ազնվական
հոգեվիճակը արտնացել, որ դու կարողանում ես հիմա արտահայտել բեմի վրա եւ փոխանցել այդ հուզմունքները մեզ, որտեվ ինչպես անցած անգամ ասեցի, նույն ձև իմ սիրտը հիմա ավելի շատ սավառնում էր քո հետ լեռներում ապրես։ Շնորհակալություն, Արման։ Սուսաննա ջան, լսում ենք ձեզ։ Շավար ջան, ես էլ եմ շնորհավորում, բայց ուզում եմ քեզ, մյուս մասնակիցներին, դեռ ունեք դուք ելույթներ, ուզում եմ, որ ազատ լինեք, ուզում եմ, որ բեմի վրա բացվեք, լիարժեք։ Վերջապես այսօր վերջին էլ չի լինելու։ Համարեք այդպես եւ վերջի անգամ մի հատ կատարեք ամեն համար, լիարժեք։ Ապրես, շնորհավորում եմ։ Շնորհակալություն, Սուսաննա։ Պարոն Կալապետյան, լսում ենք ձեզ։ Շավար ջան, ապրես, ես առաջին բանից հետևում եմ Շավարշին, մեծ աչքա եւ դա գալիս է նրա լրջությունից, վերաբերմունքից, լուրջ վերաբերմունքին կատարած ձիգ, միշտ լուրջ, միշտ ամենքո հեմ ամեն ինչի մեջ, եւ ինչ բացի այն, որ բարդ դուր եկավ, ինձ շատ դուր եկավ նաեւ օրագրի քո ելույթը, քո ելույթից պարզ երևում է, որ դու խորացել ես բարի մեջ, արդեն բարը քո համար ոչ միայն բար, այլ նաև գիտություն, որը պետք է ուսումնասիրել։ Եվ այդ ուսումնասիրությունը ամեն անգամ քիչ-քիչ քեզ կտանի նոր բարձրունքների, ապրես տղաս։ Շնորհակալություն։ Տիգրան ջան, Շավար ջան, շատ ապրես, եւ ուզում եմ ասեմ, որ հետաքրքիր որոշում էր, որ ամեն արտիստ ելույթ ունենա մինչև այս ելույթ ունեցած իր բարերից մեկը, քանի որ բոլորս էլ փաստում եւ հաստատում ենք, որ մեր արտիստներին տեսնում ենք նույն կատարումը կատարելիս ավելի ворակով, ավելի զարգացած, ավելի կատարելագործված։ Շավարշը հենց առաջին իսկ գալա համերգից մինչև վերջին գալա համերգ հսկայական պարային լեզվով ասած մեծ մի պատեշակ հայլ արել դեպի զարգացում։ Շնորհավորում եմ, Շավար ջան, ապրես։ Շնորհակալություն, Տիգրան։ Այո, եկեք բարձր եւս մեկ անգամ ծափարենք Շավարշին եւ հերոստատի տողին հիշեցնենք վերջին անգամ քվյարկել Շավարշի համար, իսկ Շավարշի հերթական համարն է 06-ը։ Շնորհակալություն, Շավար ջան, ճանապարհում ենք քեզ։ Բրավո։ Եվ շնորհակալությունները շարունակվում են։ Հատուկ շնորհակալություն մասնագիտությամբ թարգմանիչ, դաշնակահար, էության պարաստեղծ Արա Ասատուրյանին, նախագծի երաժշտական մասի ապահովման, պարային մեղեդիների ընտրության, ինչպես նաև գործիքավորման աջակցելու համար։ Եկեք բարձր ծափահարենք Արային։ Շնորհակալություն ենք հայտնում Շանթի նախագծային բարեկամ Արմեն Ձամուկաշվիլին եւ մյուս բոլոր պրոֆեսիոնալ երաժիշտերին գեղեցիկ գործիքավորման համար։ Հատուկ շնորհակալություն նաեւ ազգային պարարվեստով, ազգային երաժշտությամբ ապրող, արարող Ծիրանափողի ընտրյալ Գևոր Կարապետյանին գործիքավորման աջակցելու համար։ Շնորհակալություն ձեր կատարած աշխատանքի համար։ Սոնա, եվ այսպես շարունակում ենք։ Մեր այս մասնակիցը փորձելու է եւս մեկ անգամ վերապրել այն զգացողությունները, որոնք առաջանում են Կոմիտասի սրտի ցավից, այսինքն դլեյամանից։ Իսկ մենք վերիշելու ենք ոչ միայն նրա մենապարը, այլև մեր ազգային հրաշալի ֆիլմերից մեկը՝ Նահապետը։ Դիմավորեք Մարիա Մխիթարյան։ Մեր աղջիկները այսօր պատրաստվում են նախագծի շրջանակներում վերջին անգամ գրավել հեռուստադիտողին ոչ միայն իրենց գեղեցիկ պարերով, այլև գեղեցիկ տեսքով։ Իսկ եթե դուք ուզում եք միշտ գրավել ձեզ շրջապատող մարդկանց, ուրեմն այցելեք Trendy Salon։ Trendy Salon-ում պրոֆեսիոնալ մասնագետները ձեր արտաքին տեսքի յուրաքանչյուր դետալը կդարձնեն կատարյալ։ Trendy Salon-ում կատարվում է նաև մազերի կերատինային հարթեցում բարձրորակ նյութերով։ Trendy Salon, ոգեշնչող գեղեցկության ձեր անկյունը։ Հասցեք Բագրատունյաց 38 կոտորակ 4 հեռախոսահամար 096 10 05 50։ Նախագիծը իրականում ինձ շատ բան տվեց։ Ունեցել եմ շատ կոմպլեքսներ, օրինակ արտաքին տեսքի հետ կապված, որ այս նախագծի շնորհիվ ես դրանք կարողացա հաղթահարել։ Մարիա Մխիթարյան։
Մարիա Մխիթարյան։ Հարգարժան ժուրի, լսում ենք ձեզ և սկսում ենք Տիգրանից։ Ինչպես որ առաջին անգամ այսօր էլ Մարիան լիարժեք կատարեց, իհարկե ավելի կատարելա գործված բնականաբար, մեզ տեղափոխեց մեր պատմության այն էջերը, որը որ միշտ մեր հոգում է և միշտ արդի ու ստիպում է մեզ այդ էջերից դասեր քաղել և լինել ավելի մեր գործողություններում զգուշ ու պատասխանատու։ Գիտեք, բարի լեզվով ցանկացած հարց կարելի է լուծել և սա լոգ խոսքեր չեն, այլ իրականություն, և քանի որ սա մեր վերջին եթերն է, ես շատ շնորհակալություններ ունեմ իդեմս նախագծի գեղարվեստական ղեկավար պարոն Ջուլակյանի և իդեմս ռեժիսոր Հրաչ Կուկասյանի, շնորհակալ եմ իրենց, քանի որ այն ինչ կատարվում էր մինչև այս… Հրաչը կեզ փոխադարձ շնորհակալությունը հայտնում հենց այս պահին։ Քանի որ այն ինչ կատարվում էր այս ամիսների ընթացքում, կուլիսներում և այսպես գեղեցիկ փաթեթավորված մատուցվում մեզ հանդիսատեսին և հեռուստադիտողին, չենք կարող հաշվել, թե ինչքան ջանք ու եռանդ են դրել գլխավոր մարդիկ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, Տիգրան ջան։ Պարոն Կարապետյան, լսում ենք ձեզ։ Մարիա ջան, շատ ապրես, ճիշտ ասաց, քո կատարումից հետո մի անգամից մեկնաբանել բավականին դժվար է, որովհետև իմ կարծիքով սա պարտ չէր, սա հոգու ճիչ էր, սա մի ամբողջ սերնդի չկատարված իղձերի մասին էր, կիսատ մնացած սիրո, կիսատ ավերված ճակատագրի մասին, ամեն ինչ կար սրտեղ, և դու տեխնիկապես փայլուն հաղթահարեցիր, շատ թեթև, շատ հանգիստ կարողացար անցնել, և դրան գումարած քո ներքինը, որը ինձ լրիվ բավարարեց, որովհետև դու կարծես թե աղջնակ ես, դուպտի ես ամեն ինչ հետքան խորը չհասկանայր օրենքով, բայց դու կարծես թե վերապրել ես հետ ամեն ինչը, հիանալի ես շատ լավ պարեցիր, ես ուղակի մի ցանկություն շատ կուզեմ, որ դու և քո սերնդակիցները երբեք նման բաների չառնչվեք, ձեր կյանքում նման օրեր թող երբեք չլինեն, սա թող լինի միայն ֆիլմերում և պարերում։ Շնորհակալություն, պարոն Կարապետյան։ Սուսաննա ջան, լսում ենք ձեզ։ Նախ Տիգրան ջան, ես էլ եմ ուզում իմ անունից իմ շնորհակալությունը հայտնել այս նախագծին, ինձ հրավերքի համար, Արմանին, Հրաչին, Աննային, ում հետ, որ ես շփվել եմ, շատ շնորհակալ եմ, սա ինձ մեծ հաճույք պատճառեց, ես հաճույքով էի գալիս։ Եվ Մարիա ջան, ես չեմ զղջում, որ այս ելույթի ժամանակ քեզ գնահատել եմ 10, այսօր իհարկե ավելի լավ դու պարեցիր, և եթե այսօր գնահատման միջոց լիներ, ես քեզ երևի կդնեի 11։ Ինձ թվաց ուզում եք ասեք 20։ 11, ապրես։
Շնորհակալություն, Սուսաննա։ Արման ջան, լսում ենք ձեզ։ Շատ շնորհակալություն բարձր խոսքերու համար, խոսքերի համար ես եւ իմ եւ Հրաչի անունից եւ Աննայի անունից եւ բոլոր են մարդկանց այն անձնակազմի անունից ասում եմ ձեզ շնորհակալություն, ովքեր որ ջանք ու եռանդ չեն խնայել այս պրոյեկտի իրականացնելու համար եւ այս փոքրիկ լավ, բայց տաք ջերմ խոսքերը ավելի մեծ պատասխանատվության կբերեն, կարծում եմ, մեզ երկրորդ եթերաշրջանի ժամանակ եւ Աստված։ Եթե ուզում եք կարող եք ծափահարել։ Լինելու է։ Իսկ հիմա ինչ որ վերաբերվում է կատարմանը, Մարիան այն եզակի պարողներից է, ով իր առջև դրված յուրաքանչյուր դժվարությունը կարողացել է հաղթահարել այս նախագծի շրջանակներում։ Ես մաղթում եմ քեզ, որպեսզի բեմարվեստում դու բոլոր քո առջև դրված հանձնարարությունները եւ դերերը կարողանաս կատարել այնպես, ինչպես որ քո մոտեցումն է քո աշխատանքին։ Այս ոճը կարծում եմ քեզ ավելի շատ է դուր գալիս եւ քո մոտ ավելի լավ ստացվում, կարծում եմ պետքա մյուս ոճերի վրա էլ նույն ձև աշխատես, ինչպես որ այս ազատ եւ ժամանակակից ոճն է, ապրես, շնորհավորում եմ։ Շնորհակալություն։ Դե ի՞նչ, սիրելի հեռուստադիտող, Մարիայի հրաշալի ելույթից հետո ձեզ մնում է միայն ակտիվ քվեարկել նրա համար, իսկ Մարիայի հերթական համարն է Զրո չորս։ Շնորհակալություն, Գերեցկուհի, ճանապարհում ենք քեզ։ Այս ծափարությունները քոնն են։ Երեք տղաներից մեկը այսօր կեսգիշերին հաղթող է ճանաչվելու, թե ով որոշելու եք դուք, հարգելի հեռուստադիտող։ Իսկ գուցե ձեր վերջնական որոշումը կայացնեք հենց այս պարի ժամանակ, ով գիտի։ Ինչու՞ չէ։ Դիմավորենք հաղթողի երեք հավակնորդներին, երեք տղաներին, իսկ պարում երեք հովիվներին՝ Մակիչ, Շավարժ եւ Արմեն։ Շավարժի, Մակիչի եւ Արմենի համար մեմադրվեց պար, որը հովիվների պար կոչեցինք։ Որոշ մարդկանց մոտ կարա տարաձայնություններ լինի, օտաղներ, հովիվներ, չգիտեմ, բայց իմ կարծիքով մենք պահում ենք օտաղների պար, քանի որ իր մեջ ներառում է թե տրյուկավորի մասեր, թե տեխնիկապես բարդ շարժումներ։ Շատ տարեկան փոքր են այդ տարբերությունը ինձնից մյուս երկու տղաները, Շավարժ ու Արմենը, բայց պարային պրոֆեսիոնալիզմը տարիքի մեջ չերևաց, որ ճիշտ ասեմ։ Կարծում եմ, մեզ արդեն ավելի հեշտ է իրար հետ աշխատելը, քանի որ մենք արդեն 9 գալա համերգ իրար հետ աշխատել ենք։ Բոլոր պատխոտները ուշացակ, բոլոր պատխոտները Բերեկին նույն շատ արեցիք, դրա համար դե ուշացանք, դուք սոլոյին ուշացար, որտեղ էլի շատ արեցիք։ Ինչքան ինձ բախտ է վիճակվել աշխատել ես երիտասարդների հետ, միշտ դահլիճում տիրել է շատ մեծ համախմբված, շատ բարեկամական ջերմ մթնոլորտ, իրար օգնելու, իրար ինչ-որ բան բացատրելու, եթե ինչ-որ տեղից չեն հասկանում, եկեք մյուսի բացատրեն, իրանք իրար լեզու ավելի լավ են հասկանում, այսպես ասած։ Շարժումները ամբողջովին ծանոթ էին, բայց տեխնիկական բարդ պարա պետք է կարողանանք լիովին ցույցտալ հանդիսատեսին այդ ողջ էներգիան։ Այդ վերջը ինչ ասես, արժե, լավ էր։ 9 գալաների ընթացքում ազգային պարերի ֆինալիստները հասկացան, որ կարևորը սերն է, սերը եւ սերը։ Կարծում եմ մեկ փորձ եւս կունենանք եւ արդեն լիովին պատրաստ կլինենք։
Գիճ, Արմեն եւ Շավարշ։ Ձեր ջենցաբարությունները։ Բրավո տղաներ։ Բրավո, իսկապես բրավո տղաներ։ Այս տրամադրության համար շնորհակալություն։ Եվ այսպիսի բարձր տրամադրությամբ էլ շարժվում ենք առաջ եւ լսում ենք ձեզ, պարոն Կարապետյան։ Ես դժվար մի քիչ առաջինը խոսել, որովհետև իմ բեմադրած բաներ, մեզ ուղղակի ուզում էի, որ տղաները ստեղ ունենան փոքր-փոքր կտորներ, իրենց տեխնիկական հնարավորություններ ավելի ցույց տալու, ինչ որ իրենք այսօր արեցին, կարծեմ, թե վատ չպարեցին, հա, ժողովուրդ, լավ է, չէ՞։ Դե ձեր ձայների քանակով կորոշեք, թե ամենալավը որն է, ապրեք տղեք ջան։ Շնորհակալություն։ Սուսաննա ջան, լսում ենք ձեզ։ Ես նորից կրկնեմ, 3 տղաները ինձ համար արդեն հաղթողներ են։ Այս պարի համար էլ ապրեք, շնորհավորում եմ։ Շնորհակալություն, Սուսաննա։ Արման ջան, լսում ենք քեզ։ Ինձ համար ամենակարևորը, երբ որ անսամբլային պարերի մեջ լինում է անսամբլային մտածողություն։ Այս կատարման մեջ ես դա նկատեցի, որը որ ինձ համար շատ գովելի է եւ շարունակեք նույն ձև ձեր բոլոր անսամբլներում ունենալ անսամբլային մտածելակերպ։ Շնորհակալություն, Արման։ Տիգրան ջան, եւ քեզ ենք լսում։ Տղերք ջան, շնորհավորում եմ, շատ լավ ելույթ էր եւ ուզում եմ, գիտեք, ծափարենք պարոն Կարապետյանին։ Ջեմ, ջեմ։ Պարոն Կարապետյանի անցած ուղին վառ օրինակ է բոլոր երիտասարդներին, թե ինչպեսին պետք է լինի պարողը, բեմադրողը, բալետմեստրը, վստահ եմ ընտանիքի հայրը, թորնիկի լավ պապիկը եւ առհասարակ հայ մարդը։ Չէ։ Առհասարակ հայ մարդը։ Խոնարհում եմ պարոն Կարապետյանին, շնորհակալ ենք ձեզ, ձեզ առողջություն եւ երկար տարիների կյանք։ Տղեկ ջան, շնորհավորում եմ։ Շնորհակալություն, Տիգրան, շնորհակալություն։ Եվ ճանապարհենք տղաներին բարձր ծափարությունների ներքո, ճանապարհենք եւ հերոստատիտող անպայման քվեարկում եք տղաների համար, անպայման։ Շնորհակալություն Տերյան մշակութային կենտրոնին, իդեմս տնորեն Լիլիթ Մելիքյանի, ով նախագծի ողջ ընթացքում մեր մասնակիցներին է տրամադրել ազգային ավանդույթներով, ազգային ոգով եւ զախտանախշերով հյուսված ինքնատիպ զգեստներ։ Շնորհակալություն ենք հայտնում Trendy Salon-ին մեզ եւ մասնակիցներին վարսահարդարելու մեր յուրահատուկ հմայքը եւ ինքնավստահությունը ել ավելի ընդգծելու համար։ Շնորհակալություն։ Շնորհակենք։ Շնորհակենք։ Ցանկացած իրավիճակում, լինի բեմում թե կյանքում, մեզնից յուրաքանչյուրը կանգնում է բարդ ընտրության առջև։ Այո, այսօր իսկապես շատ դժվար կլինի ընտրել հաղթողներին, որովհետև նրանք բոլորն էլ շնորհալի են, բոլորն էլ ուժեղագույնն են, ես կասեմ։ Եթե դեռ չեք կողմնորոշվել, թե ում օգտին քվեարկել, ապա դիտեք հաջորդ պարը եւ փորձեք գտնել ձեր սրտի հաղթողին։ Դիմավորեք հաղթողի 3 հավակնորդներին, մեր 3 գեղեցկուհիներին՝ Լիդա, Մարիա եւ Արփի։ Այս գալային պատիվ ունեցանք աշխատելու տիկին Սուսաննայի հետ, բեմադրությունը կատարվել է 3 աղջիկա համար։ 3 աղջիկների պար, իհարկե երաժշտությունը ինձ անծանոթ էր, բայց փորձեցինք բեմադրել ու ստացվեց։ Պարը այնպիսին է, որ մենք 3-ս միմյանց լրացնում ենք գեղեցիկ շարժումներով։ Կարծում եմ 3-ս էլ լրիվ պատրաստ ենք համարին եւ ընթացքում էլ բարդություններ չեն առաջացել մեզ համար, որովհետեւ շատ հոգեհարազատ ոճ էր, որի մեջ մենք ամեն օր ներկանում ենք։ Բարդությունը կայանում էր միայն նրանում, որ տիկին Սուսաննան երբ ցույց էր տալիս շարժումները, այնքան գեղեցիկ էր ցույց տալիս, որ 3-ս էլ չգիտենք անենք շարժումները, թողակի վայելենք տիկին Սուսաննայի շարժումները։ Կպայ ձեռքերից 1, պայ կողքի ձեռքը 1 2 3 1 2 3 1 Բարդություն մի քիչ դա անկեղծ ուղակի ասում եմ Լիդայի մեջ, ոչ թե բարդություն, այլ չմշակված պահեր կար, ասենք ձեռքերի դիրքերը, քայլվածքը,
ինքը ինչքան էլ որ սովորել է, ինչքան էլ երևի դրա վրա ժամանակին ուշադրություն չեն դարձել, մի քիչ անփորձ չմշակված այդ պահերը, բայց կարծում եմ ամեն ինչ լավ կլինի եւ շատ հավասար երեք աղջիկ կպարեն։ Լիդա ջան, այս որ նա սենց արած ես գն, երաշտական որ գնաս, ոչինչ, դու մի մտածի տեղ հասնելու մասին, միչև վերջ, տամ, թող իրան գնան։ Աղջիկները բոլորն էլ ասեմ, այդ երեք աղջիկները, ընդհանրապես մասնակիցները բոլորը շատ, ասենք, ինչ որ ես եմ շփվել աղջիկների հետ, շատ համեստ, շատ խելոք, շատ զուսպ էին, ինչ որ ես եմ տեսել։ Իսկ հիմա մնացած այն ամենազուսպերն են մնացել, որ ես Արփի կամ Լիդայի ձայնը մինչև հիմա չեմ լսել։ Մարիան մեկ-մեկ ինչ որ մի հարց տալիս է, գոնե լսում եմ այդ ձայնը, բայց իրանց ձայնը խոսալի ես դեռ չեմ լսել։ Ինչ ասեմ, իրանք գլխով խելոք անում են ու կատարում են։ Շնորհակալ եմ բոլոր նրանց, ովքեր մինչև այս պահին եղել են իմ կողքին, բոլորիդ մաղթում եմ բարի դիտում։ Եթե հավանեք համարը, քվարկեք մեր օգտին։ 0 0 5 եւ 0 4 Մարիա, Լիդա եւ Արփի։ Ինչքան սիրուն եք։ Գեղեցկուհիներ, միացափարությունները ավելի բարձր։ Ես կարող եմ մի բան ասել մինչև ժյուրիի խոսքը։
Պարողի համար շատ կարևոր են ոչ միայն պարային տվյալները, այլև դիմախաղը, դիմագծերը, որոնք փոխանցում են նրա ապրումները։ Իսկ այդ դիմագծերն արտահայտիչ դարձնելու համար շնորհակալություն հայտնենք մարդկանց, ովքեր ամիսներ շարունակ եղել են մեր մասնակիցների կողքին։ Դիմահարդարներ Գայանե Մելիքյան և Սիրանուշ Ալեքսանյան։ Ծափարենք բարձր, հենց հիմա էլ ետնաբեմում նրանք աշխատում են։ Գայանե և Սիրանուշ, մենք ձեզ սիրում ենք։ Շատ։ Դե ինչ, լսում ենք քեզ, Արման ջան։ Շատ լավ եք անում, որ լսում եք։ Առաջինը ուզում եմ շնորհակալություն հայտնել Սուսաննայի նման գեղեցիկ, նման կանացի, սիրուն, լավ, գրագետ բեմադրության համար։ Այն ինչը, որ վերաբերվում է աղջիկների կատարմանը, անսամբլային կատարումը ես չնկատեցի, ինձ համար էլի աղմուկ կար։ Այդ շարժումային աղմուկ կար իրանց ունիսոն և սինխրոն լինելու մեջ, առանձին-առանձին, եթե վերցնեմ, այո, լավն էին ամեն մեկ իրանց տեսակի մեջ, բայց սա խմբակային կատարում էր և ես կուզենայի տեսնել ավելի շատ այդ անսամբլային մտածելակերպը։ Այսքան։ Շնորհակալություն։ Պարոն Կարապետյան, ասենք ձեզ։ Արման ջան, մի շաբաթում 4 հոգանոց բար, 4 աղջիկ բարերը մի քիչ դժվար է, չեմ սխալվել, դիկի Սուսանան էլ ստեղ էր բարում, ախր ամբողջ բարը հետ ներաբասար, նենց որ 4 հոգով էին բարում, բայց աղջիկները 3 լավն էին, գեղեցիկ դիրքեր, մարմնի գեղեցիկ աշխատանք, գեղեցիկ մրութներ, շատ հաճելի, բարը գրագետ արված էր ամեն ինչ, բան, իսկ հետ գիտեք, մի շապատում 3-4 բար սովորել է և լուրջ անսամբլ դառնալը դուականին դժվար է, բայց իրանք ունեն դրա փորձը և դա կարող են անել, ապրեք երեխին ջան։ Շնորհակալություն պարոն Կարապետյան, Տիգրան ջան, լսում ենք ձեզ։ Ես տեսա 3 գեղեցկուհի բեմում, 3 տարբեր գեղեցկուհի և վայելեցի, դիկին Սուսաննա, շնորհակալություն, աղջիկներ, շնորհակալություն և պիտի առանձնացնեմ, անկեղծորեն առանձնացնեմ Արփիին, ինչու, որտև երբ որ առաջին ելույթը ինքը կատարեց և փոքրիկ վրիպակներ նկատվեց մեր կողմից, հիմա ինքը լրիվ սրբագրեց այդ ամեն ինչը իր կատարմամբ։ Հրաշալի է, երբ տիկին Սուսաննան մեկնաբանության մեջ ասեց, որ իրենց ձայնը չեմ լսել, գիտեք, դուք շատ գեղեցիկ եք և ոչ միայն դուք, այն պարուհիները, ովքեր բեմում ներկասնում են հայուհուն իր ողջ էությամբ, նրանք նաև իրենց հոգով պիտի լինեն հայուհի, որովհետև շատ դեպքերում ցավոք սրտի ականատես եմ եղել տարբեր կոլեկտիվներում գեղեցիկ պարուհիների, բայց բեմից դուրս ոչ գեղեցիկ հայուհիների։ Այնպես որ դուք լիարժեք դուք եք, շնորհավորում եմ ձեր տեսակի հայուհի կերպարի բնավորության և այս հրաշալի էմոցիաների համար։ Շնորհակալություն Տիգրան ջան։ Եվ լսում ենք ձեզ Սուսաննա ջան։ Ուրեմն ես մի բան ասեմ, Վանուշ Խանամիրյանն էր ասում, բեմադրողի բեմադրությունը ցուցադրելը դա պարողից է կախված, պարողը կարող է բեմադրությունը շատ քցի, պարողը կարող է չնչին ինչ-որ մի շարժում, մի բեմադրություն շատ բարձացնի։ Այսօր ես կասեմ, որ աղջիկները իմ բեմադրությունը կատարեցին, ինչը, որ ես պահանջում էի, ես տեսա։ Իհարկե մի բան ասեմ, ընդհանուր պիտի ասեմ, որ բոլորը իմանան, ձեր կոպիները մի քիչ ցածր պիտի դնեիք, շատ բարձր եք դրել։ Ես եմ դրել, դրա համար… Բայ սենիք, սենիք, ապրեք, շնորավորում են աղջիքներս։ Ծափարում ենք մեր գեղեցկուհիների։ Ծափարում ենք և հեռուստադիտող, սիրելի հեռուստադիտող, չենք զլանում քվյարկել, վերջին անգամ մեր գեղեցկուհիների համար։ Եվ ճանապարում ենք նրան, ներեգություն, պարոն Կարապետյան, ինչ-որ բան եք ուզում ասել։ Սենիք, ես մի բալ պետք է իջացնենք թվանշանը, այդ կոպիները ցածր դնելու համար։ Ոչինչ, ես համաձայն եմ, հիմա չի իջնի, շատ ամուրադրված, լա։ Պետ չի, հիմա չի։ Շնորհակալություն, ծանապարում ենք մեր գեղեցկուհիներին ծափարություններով։ Եվ շարունակում ենք։ Այո, եվս մեկ անգամ հիշեցնեմ, որ այսօր մեր վերջին հանդիպումն է մրցույթային շրջանակներում։ Բայց ինչպես Շանթի մյուս նախագծերում, այնպես էլ ազգային պարերի բոլոր մասնակիցները դեռ շատ ծրագրեր, անելիքներ և համերգներ կունենան, այնպես որ սպասեք նրանց։ Այո, այսօր
Մեր 6 հաղթողների հավակնորդներին են միացել նաև նրանց ընկերները, մեր մյուս 8 մասնակիցները։ Նրանք ներկայանալու են խմբապարով, որը կոչվում է Գյումրի։ Դիմավորեք։ Բեմադրվել է Գյումրվա պար, ընդանուր ինքը Գյումրվա շարան տարբեր պարերից է վերցրած։ Ուզեցել ենք մեր Գյումրվա պարը նաև բերենք ազգայինի բեմ, ազգային պարեր նախագիծ։ Սամվել Մալյանի «Մամջան» պարից ենք հատված վերցրել, Փեսայի հատվածը, Սենիկ Հուբեսարյանի բեմադրություններից «Խաշանգե» պարից ենք հատված վերցրել։ Ճիշտ է, մի քիչ դժվար է մեր Կարենից բացի մեր երկու մասնակիցների Նարեկի և Վահանի հետ, քանի որ այդ ոգին մի փոքր դժվար է իրենց հասցնել։ Ես պատի պար եմ։ Որ ասեցի, ուզում ենք Գյումրվա պար ստանանք, ես եմ ուզում աշխատեմ ձեր հետ, մի անգամից կատակները գնացին, ընկեր պապկին, ու հետաքրքիր հասկացնում ենք մեր փորձերը։ Հաստատ վստահ եմ, որ շատ գեղեցիկ ձևով կմատուցենք մեր սիրելի հանդիսատեսին։ Գյումրվա տարանգին չալ է, ես պատի պար եմ։
Bravo, bravo, եւ շնորհակալություն այս ծափալությունները ձերն են, սիրելի մասնակիցներ։ Շնորհակալություն։ Եվ իհարկե հատկապես նշենք Բաբկենին, որովհետեւ այս գեղեցիկ բեմադրության հեղինակը Բաբկենն էր։ Ծափալություններ Բաբկենին։ Դինչ, շարժվենք առաջ։ Ազգային պարերի նախագծի Բեմում ժամանակակից լուսումներով հագեցած LED էկրանների համար շնորհակալություն ենք հայտնում մեր գործընկերոջը ProLED Armenia ընկերությանը։ Ձեր բոլոր գաղափարները կարող եք իրագործել ProLED ցանկացած դիզայնի LED էկրանների շնորհիվ։ Իսկ մեր հաջորդ զույգը կիրագործի իր մտքի թռիչքն ու գաղափարները վասպուրական պարի միջոցով։ Դիմավորեք Արփի եւ Արմեն։ Մենք ներկայանալու ենք վասպուրական պարով։ Պարը կոչվում է վասպուրական, քանի որ իր մեջ ընդգրկել ենք վասպուրականի շրջանի մի քանի պարատեսակներ՝ չաչանե եւ փայլանջու։ Հիմնականում ազգագրական բնույթ ունեցող պար։ Միասին կարծում եմ աշխատելը բավականին հեշտ է, քանի որ մենք պարում ենք նույն ստուդիայում եւ սովորում ենք նույն քոլեջում։ Երկուսն էլ կարծում եմ երկար ու բարդ ճանապարհ անցան այս նախագծի ընթացքում, ինչպես յուրաքանչյուր պարող երբեք չենք կարող ասել, որ հասել է ինչ-որ իդեալական կետի, միշտ ժամանակ առ ժամանակ աճելու եւ այլ ավելի կատարելագործվելու տեղ ենք ունենում։ Դժվարությունը հիմնական կարող եմ ասել, որ հոգեպես է, որ իրենք կարողանան հաղթահարել։ Իրենց ներսի լարվածությունը պիտի մի կողմ թողնեն ու վայելեն, կարելի է ասել, այս նախագծում իրենց վերջին բեմելը։ Մնա, ապրես։ Ապրես։ Ասա։ Ուղեցինք։ Սիյուն ուղեցինք։ Ձեզ մաղթում ենք բարի դիտում եւ քվեարկեք ամնափոքր եւ ամնագեղեցիկ մասնակիցներին։ Լսում ենք ձեզ, հարգարժան ժյուրի, եւ սկսում ենք պարոն Կարապետյանից։ Մի բան, որ եղեցիկա, դրա մասին կարելի է խոսել անվերջ եւ կարելի է խոսել հաճույքով։ Ձեր պարուսույցից Յանան ասեց, որ դուք երկար ճանապարհ եք անցել, բայց պիտի ասեմ, ձեր երկար ճանապարհը նոր է սկսում։ Ձեր առաջ կանաչ երկար ճանապարհը բացվել, դա կարող է լինի դժվար, կարող է լինի ինչ-որ բաներ հաղթահարելու, բայց որ դա հետաքրքիր է, որ դա չքնաղ ճանապարհ է։
եւ դրա անցողները միշտ իրենց երջանիկ են զգացել, դա փաստ է։ Դուք անցնելու եք այդ ճանապարհը, որովհետեւ ձեր բարից երիտասարդությունը թափվում անընդհատ։ Դուք այս բարի մեջ օգտագործել էին ազգային բարի էլեմենտներ, դրանով ձեր բարը ունեցել էր հայրենիք։ Դուք բարեցիք հայկական էլեմենտներով, երիտասարդական եւ ժամանակակից ինչ որ էլեմենտներով, նաեւ տեխնիկապես հագեցած բար, երկուսն էլ շատ ապրեք։ Շնորհակալություն, պարոն Կարապետյան։ Արման ջան, լսում ենք քեզ։ Ինձ համար կարևորը զուգապարի մեջ իրար այդ վերաբերմունքն է մեկը մյուսի նկատմամբ, որտեղ որ կար այդ վերաբերմունքը, եւ ես նորից գալիս եմ այն եզրակացությանը, որ այս անցած ճանապարհը, ինչ որ վերաբերվում է ազգային պարերի, մեզ մոտ ստացված նախագիծ է։ Շնորհակալություն։ Սուսան ջան, լսում ենք ձեզ։ Ես էլ մեծ հաճույքով իրան շնորհավորում եմ, շատ գեղեցիկ զուգապար էր, մեկը մյուսին ընդունեց, մեկը մյուսին հասկացավ, մեկը մյուսի համար էր պարում, ապրեք։ Եվ մի բան էլ ասեմ, պարոն Կարապետյանի ասած այդ դժվար ճանապարհը անցած, երկու օրինակ ձեր առջև նստած ենք, երկար տարիների, իհարկե պարոն Կարապետյանի փորձ ու անցած ճանապարհը շատ ավելի երկար եւ փշոտ է հաստատ եղել, բայց այսօր պայծառ երիտասարդ մեր կողքն է, մեզ հետ է, ապրեք։ Շնորհակալություն, Սուսաննա։ Տիգրան ջան, լսենք քեզ։ Ուրեմն կան երաժշտություններ, որոնք երբ որ հնչում են, անկախ քեզանից դու երբևէ դա լսել ես թե ոչ, սկսում է մարմինդ շարժվել։ Դա գենետիկան է, որը մեր ազգային երաժշտական եւ պարային հարուստ շտեմարանը փոխանցվում է մեզ նաեւ գենետիկորեն։ Ես շնորհավորում եմ մեր պայծառ գեղեցիկ երիտասարդներին եւ առիթ օգտագործելով ցանկանում եմ շնորհակալություն հայտնել նախագծի առաջին օրվանից մինչեւ այսօր իրենց մասնագիտական ներդրումն ունեցած բոլոր մեր խորեոգրաֆ պարուսույց բեմադրողներին։ Շնորհակալություն, եւ պետք է ասեմ, որ սա նաեւ խորեոգրաֆների համար է լավ փորձառություն։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, Տիգրան, դե ինչ ճանապարհենք Արմենին եւ Արփին։ Այո։ Ծափարություններով, շնորհակալություն։ Եվ հեռուստադիտող, իսկ դուք չեք մոռանում քվյարկել մեր հրաշալի ֆինալիստների համար։ Ինչպես արդեն ասացինք, այսօր եւս մեկ անգամ վայելելու ենք լավագույն եւ դիտարժան մենապարերը, որոնք արդեն ցուցադրվել են համերգի մեր անցած համերգների ընթացքում։ Մեր հաջորդ մասնակիցը այդ պարի շնորհիվ ստացել է ամենահայկական, ամենաավանդական պատվավոր կոչումը։ Դե ինչ, եկեք դիմավորենք։ Քավոր Մակիչ։ Այսօր շատ ենք օգտագործում վերջին բառը։ Վերջին անգամ միասին արմար չխմենք։ Արմար! Արե։ Ես վերջին անգամ արմար հյուրասիրի, ընտրեմ։ Ահա։ Շնորհակալություն, մենք քեզ կկարոտենք արմար։ Արմար, խմեք, վայելեք, համոզվեք։ Նախագիծը բոլորին սովորացրեց սիրել։ Ամեն ինչին կարելի ասել սկսեցի թեթև նայել։ Ամեն մի վտանգավոր փուլում հայտնվելուց վստահ էի, որ այդ դուրս մնացողը ես պետք է լինեմ։ Մագիչ Բաբայան։
Մակիչ Բաբայան, նույն ինքը Քաբոր Մակիչ։ Դե ինչ լսենք մեր ժյուրին։ Պարոն Կարապետյան, սկսենք ձեզնից։ Ճիշտ ասած, պետք է անկեղծ ասեմ, որ առաջին խաբորը, որ պարեց ինքը, եւ երկրորդ խաբորի մեջ ահագին տարբերություն կար։ Այս խաբորը ոնց որ թե ծերացել է մի քիչ բեղբուրու խաբորը։ Մակի ջան, որպես կերպար շատ հետաքրքիր էր, բայց պետք է ասեմ, որ պարեց շատ թեթև էր, որպես մենապար ինքը կարող էր ավելի բարդ, ավելի խոսուն լինել։ Լավ դրամատուրգիան վրա էր սարքած, եւ որպես կերպար էր արած։ Ես բավական խաբորությունը ասում եմ, մենակ դու մետքը չցավացնես, հենց շուտա։ Շնորհակալություն։ Սուսանա ջան, լսենք ձեզ։ Ուրեմն Մակիչը մի այնպիսի ինքնատիպ, ոնց որ կերպար է, անձնավորություն է, որ այդ քանի անգամ չեմ կարող հիշել, ընկավ վտանգավոր գոտի, բայց չհուսահատվեց, դեռ հակառակը պայքարեց իր ժպիտով, իր կեցվածքով, իր ամեն ինչով, ու այսօր Քավորի պարի մեջ ինքն էլ արդեն ներկայացրեց կայացած մարդ պարող, ապրես Քավոր։ Շնորհակալություն։ Տիգրան ջան, լսենք ես։ Մարդուն Քավորի դեր ենք տվել։ Քավորա խաղում։ Քավորա խաղում։ Ուղղակի ես մի քիչ փորնա, որ ճունի, պետքա մի քիչ։ Մի քանի տարի հետո։ Մի քիչ փոր ավելացնի։ Մարդը դիտածքում կլինի դեր։ Հա։ Մեջքը ցաված, ինձ համար ուղղակի չլավ Քավոր էր եւ առհասարակ մեր բոլոր մասնակիցները պիտի նշեմ, որ ոչ միայն հղկվեցին, զարգացան պարարվեստի առումով, այլ նաեւ սա կյանքի մեծ փորձ էր այս նախագիծը իրենց համար, եւ իրենք կարծում եմ ոչ միայն բեմում, այլ նաեւ կյանքում նախագծի փորձը իրեն շատ կօգնի։ Մակիչ ջան, քեզ լավ Քավորություն։ Շնորհակալություն։ Եվ Արման ջան, լսում ենք քեզ։ Այդ Քավորության տրամադրությունը ինձ էլ տեղ հասավ, քանի որ ես ինքս ասել եմ ու էլի ասում եմ, տենց վաստակավոր Քավոր եմ, չէ՞, մի 7-8 ընտանիքների։ Այդ տրամադրությունը ամենակարևորը ինձ տեղ հասավ, պարոն Կարապետյան, մնացած պարայինների հետ կապված էլ ժամանակ ունենք, դեռ կաշխատենք, կլրացնենք, ամեն ինչը կանենք, չենք թողի Քավորները խեղճանան երկրին։ Ուրիշ դեղեր ինքը ցույց տվել է իրան։ Շնորհակալություն։ Ես ճանապարհում ենք Մակիչին բարձր ծափարությունների ներքո եւ չենք մոռանում քվյարկել նրա համար։ Մենք շարունակում ենք։ Շնորհակալություն ազգային նախագծերից անբաժան Նուար մուլտիբրենդային խանութ սրահին, որը ներկայացնում է հայկական ցակման բարձրակարգ զարդեր։ Նուարն ունի նաեւ օնլայն խանութ, որը հասանելի է ողջ աշխարհում։ Դամաթույն Արմենիայի նախագծի ողջ ընթացքում ինձ հարմարավետ եւ ինքնատիպ հագուստ տրամադրելու համար դուք եւս կարող եք լինել նորաձև, եթե այցելեք Dalma Garden Mall եւ Yerevan Mall։ Դամաթույն նորաձևությունից մեկ քայլ առաջ։ Լավը չես, խեղճես, լավը չես, որդիս, զավակս, առաջնեկս, լավը չես, մեջդ վրեժ չկա։ Երկու խոսքով աշնան արև։ Դիմավորեք Լիդա Հակոբյան։ Յուրաքանչյուրիս համար նախագիծը նորովի բացահայտվելու միջոց էր։ Երբ եմ էի դուրս գալիս, չէի մտածում, որ կանցնեմ արդյոք հաջորդ փուլ, թե ոչ, բայց կարծում եմ աշխատասիրության արդյունքում ես հիմա ֆինալում եմ։ Լիդա Հակոբյան։ Լավ չես, խեղճես, լավը չես, ձավակս, որդիս, առաջնեկս, իմ թանկս, իմ լավս, լավը չես, մեջդ վրեժ չկա։ Ինչ իմացողի հարցնում եմ, գովում ու ծիծաղում է, իբր թե լավն ես, խղճով ես, և է ծիծաղն իմ սրտին դանակ է դառնում։ Իմ հերուկ ու պապի իշխանը խելոք բան էր, ոչ ասում էր, ոչ էլ մտածելու ժամանակ ուներ, նա գործի մարդ էր, գետինը նրա ոտի տակ վառվում էր, բայց մի անգամ կես բերան ասել է, ուսի վրայով իմ մերացվին հացի փող շպրտելու պես, ու ես քեզ ասում եմ, չպտի ենքան քաղցր լինես, որ կուլտան, չպտի ենքան դառը լինես, որ թքեն, ասում ես խիղճ, բայց խիղճը գիտես երբ է խիղճ, երբ գազանի մեջ է, քոնը խիղճ չի, խիղճություն է, ու պապում պատրոնավետիքի քնած, դանդաղ,
աշխարհը բարի էր։ Այդ թուփ գելեց։ Այդ նես թե թուփը գելնես թե այդը։ Որն ես։ Լիդա Հակոբյան, բրավո։ Բրավո, գեղեցկուհի։ Դե ինձ Տիգրան ջան, սկսում ենք ձեզնից։ Տեսեք, Մակիչը պարեց քավորի պար, բոլորիս տրամադրությունը բարձրացրեց, ոչ միայն իր պարի երաշցուն, այլ ինքը իր կերպարով։ Բարդ է այդ բարձր տրամադրությունից միանգամից անցնել այլ տրամադրության։ Եվ այստեղ շատ կարևոր է արտիստի արտիստիզմը, որը Լիդան մեզ լրիվ այլ դաշտ տեղափոխեց վարկյաններ հետո։ Ստացված ելույթ, Լիդա ջան, ապրես, Լիդան տպավորեց։ Շնորհավորում եմ։ Շնորհակալություն, Լիդան։ Սուսաննա ջան, լսում ենք ձեզ։ Ես էլ խոսքեր չունեմ, Լիդա ջան, ապրես, շնորհավորում եմ քեզ, հոյակապ կատարում ես։ Շնորհակալություն, Սուսաննա։ Արման ջան, լսենք քեզ։ Հուզականը ոչ միայն կատարումներ, այլ նաև յուրաքանչյուր կատարման մեջ երաժշտությունը շատ մեծ նշանակություն ունի, մանավանդ մեզ հուզական հայերիս համար, որ ուրախից անմիջապես կարողանում ենք անցնել դեպի տխուրը և տխուրից հակառակը, որովհետև ամբողջ մեր կյանքն է այդպես կառուցված, մեր պատմությունը, որ մենք երբ շատ ուրախ ենք, միանգամից տխրում ենք, և երբ տխուր ենք, միանգամից ուրախանում ենք։ Մեկնաբանություններս այսքանը կլինի, և կարծում եմ, որ այս մենապարը Լիդայի համար նվերա ամբողջ կյանքի համար, այս պարը իր համար դարձել է ուղղակի այցեքարտ։ Շնորհակալություն, Արման։ Պարոն Կարապետյան, լսում ենք ձեզ։ Ուզում եմ ասել, որ նախ բացի Լիդան, ուզում եմ շնորհավորեմ բեմադրողին, որովհետև սա ստեղծագործությունն է, ով որ արել է և կարողացել է ամեն ինչ մինչև վերջի դետալը հասցնել քեզ, իսկ դու կարողացես այդ ամեն ինչը յուրացնել, անցկացնել քո միջով և հիմա հասցնել նաև մեզ։ Երաժշտությունը, Հրանտ Մաթևոսյանի բառերը, կատարումը, բեմադրությունը, բոլորը եկել են համատեղ, դարձել են մի ընդհանուր պատկեր, որը դարձավ մեզ համար հուզական։ Եվ ինչ եմ ուզում ասեմ, Լիդա ջան, ես արդեն նկատել եմ, քանի դեպքում քո մոտ նման համարները ավելի են ստացվում, քան ավելի թեթև, ասենք, ուրախ բաները։ Դու կարողանում ես այդ ամեն ինչը շատ լավ տեղ հասցնել։ Ես չգիտեմ, դու քո բնավորության պետք էր պարին նման ես, թե չէ, բայց քո կատարումից իսկ որ դա քո մասին էր, դու ինքդ պատմեցիր քո մասին։ Եվ համար այնքան տխուր չի, ինչքան մեծ փիլիսոփայություն կա ամեն բառի մեջ, քո ամեն շարժումի մեջ, որ միասին դարձավ մի մեծ և խելոք պատմություն, ապրես։ Շնորհակալություն, պարոն Կարապետյան։ Իսկապես ապրես, Լիդա, ճանապարհում ենք քեզ բարձր ծափահարությունների ներքո, իսկ հեռուստադիտողը չի զլանում և քվյարկում է Լիդայի համար։ Դե ինչ, շարունակենք համերգը, Սոնա։ Այո, շարունակենք։ Հայտնի է պատաժային պարուհիններից մեկն ասել է. Եթե դու կարողանայիր խոսքերով բացատրել այն, ինչը զգում ես, ապա պարելու կարիք բոլորովին չէր լինի։ Հատկապես եթե խոսքը վերաբերվում է անբացատրելի սիրուն։ Մի փոքրիկ սիրո պատմություն, ահա թե ինչ են բացատրելու մեր մասնակիցները պարի լեզվով։ Դիմավորեք, Մարիա և Շավարժ։ Ներկայացնելու ենք մի պար, որից Յոժեն Սերժն է հիմքը։ Մանեք եք իրար, փնտրեք։ Շավո ջան, ժպտա մանարի, ապեր, մանարի։ Հոպ։ Զույգը ասեմ, բավականաչափ արդեն փորձառություն է ձեռք բերել այդ տեսակի մեջ աշխատելու համար, ու ասեմ, որ շատ լավ է ստացվում նրանց մոտ են ամեն ինչը, որ ես իրանց ասել եմ, և հեշտ բաներ չեն, տեխնիկապես բարդ, շատ բարդ, պար է նրանց համար,
բայց ի զարմանս ինձ նրանք հաղթահարում են այդ ամեն ինչը։ Անախորժությունը այնպես ինչ են առաջանում։ Ասենք պահումների բանի ժամանակ միշտ այնպես բզիկոտ, հա՞, բզիկոտ անցնում ա, այսպես խորշում չակաշում, ամեն ինչ հաղթվում ա։ Շարժումները բարդ են, բայց ինչքան բարդ, այնքան գեղեցիկ, ինչքան գեղեցիկ, այնքան հաճելի աչքի համար։ Ինձ թվում է մեր պարը շատ գեղեցիկ է։ Շատ ուրախ եմ, որ հենց մեզ է բաժին ընկել այս պարը։ Նրանք մոտ են արդեն իմ ուզած կատարման տեսակին, կարծում եմ մի փոքր էլ, երբ որ ներքին տրամադրությունը լինի այդ ամեն ինչի մեջ, այդ տեխնիկայի, այդ խորեոգրաֆիայի մեջ, կարծում եմ նրանք կարողանան։ Ռոգոբուր ջան, վերջին անգամ ենք ինձ բան ձեզ խնդրում, քվեարկեք մեր օգտին, որպեսզի մենք հաղթենք։ Եթե դուք այսքան ժամանակ վստահել եք մեզ, քվեարկել եք մեզ, թեկուզ մի քիչ մեզ սիրել եք, անպայման քվեարկեք մեր օգտին, որ մենք հաղթենք։ Սկսենք պարոն Կարապետյանից։ Էլի հաճույքով, ձեր կատարումը, ձեր բեմադրությունը կատարումը եկավ ապացուցելու, որ մարմնի լեզվով կարելի է խոսել ամեն ինչի մասին, ամեն ինչի մասին, երևի շատ ավելի գեղեցիկ, քան կարելի է բառերով ձևակերպել, որովհետև այս լեզուն անսահմանափակ է, ձեր կատարումը մեջ կար երիտասարդ զույգերի սեր, զվարճանք, խաղ, կատակ, այսինքն ուզում էիր ասել, բայել եք այն ժամանակը, որ ձեզ տրված է, որովհետև այդ ժամանակն էլ է սահմանափակ։ Քիչ առաջ դիկի Սուսանան ասեց, ես խոսք չունեմ ասելու, որովհետև 10 գալահամեր ասվեց ամեն ինչ, ասվեցին գովեստի խոսքեր, ասվեցին թերությունների մասին, ասվեցին մի քիչ երևի սուր խոսքեր, եղան ուզմունք, եղավ ուզմունք, եղան արցունքներ, եղան ուրախություններ, ամեն ինչ, ամեն ինչ, եւ
հիմա երևի թե դուք, թե հանդիսատեսը, թե հեռուստադիտող հասկացավ, թե ինչի համար էր այդ ամեն ինչը, ինչի պետք է լիներ, թե հուզմունք, թե մյուսը, որ այսօր հասնեինք այս սրան, որ դուք այսօր մարմնի լեզվով խոսեցիք ամեն ինչի մասին, եւ ոչ միայն դուք, նաեւ ձեր ընկերները բոլորը կարողացաք պատմել այս 10 գալա համերգների պատմությունը, այդ դրա համար էր բոլոր խոսքերը, ապրեք։ Շնորհակալություն, պարոն Կարապետյան։ Սուսաննա ջան, լսում ենք ձեզ։ Ես էլ եմ շնորհավորում, ապրեք, շատ հավանեցի եւ բեմադրությունը եւ կատարումը։ Մեզ ձեր երիտասարդության այդ ոգու մեջ մտցրեցիք եւ մենք էլ ձեզ հետ միասին երիտասարդ զգացինք, ապրեցինք, վայելեցինք, ապրեք շատ։ Շնորհակալություն, Սուսաննա։ Տիգրան ջան, լսենք ձեզ։ Ես բավականություն ստացա, շատ հաճույքով դիտեցի եւ մասնագիտական առումով ոչ մի ավելացնելու բան չունեմ, միայն կավելացնեմ շնորհակալական խոսքեր մեր բոլոր 20 ֆինալիստներին, ջերմ ողջույններ բոլորին, քանի որ նրանք այս 6 հոգու կազմի մեջ չեն, բայց նրանք այն 20 հոգին են, որոնք ընտրվեցին հարյուրավոր պարողների միջից։ Եվ այսօր մնացին 6-ը, հաջողություն մաղթենք մեր բոլոր 6 մասնակիցներին էլ։ Շնորհակալություն, Տիգրան։ Շավարշը ինձ հուշում է, որ մեր մասնակիցներից շատերը, ահա, այստեղ նստած են, եկեք ողջունենք նրանց նույնպես։ Եվ իհարկե լսենք Արմանին։ Ես էլ ուզեցի այդ տարիքում լինեմ եւ թաքուն հանդիպեմ ինչ-որ մեկի հետ։ Սկսվեց։ Ինչ։ Ապրեք, ապրեք, սիրուն լավ կատարում էր, թեթև կատարում էր եւ անընդհատ շունչս պահած նայում էի, տեսնեի, որ ինչ-որ բաներ չէիք անելու ուտեղ, բայց չարեցիք, ապրեք։ Շնորհակալություն, Արման, պարոն Կարապետյանը ավելացնելու բան ունի։ Քանի որ սա մրցույթային վերջույթի ելույթն է, ես ուզում եմ իմ շնորհակալությունները հայտնեմ։ Այս պրոյեկտը նախաձեռնողներից սկսված մինչև ամենավերջի աշխատողը, բեմի վրա, բեմից դուրս, կուլիսներում, բուֆետում, կապչունի, ես ուզում եմ հիշել նաև բոլոր երիտասարդներին, որ եկան առաջի կաստիգին մրցույթին եւ չանցան, անգամ նրանց, որ հավատացին այս պրոյեկտի իրականության, եկան այն երեխին, ում հետ մենք սկսեցինք այս նախագիծը, որ հետո դուրս մնացին բոլորին, եւ անպայման ուզում եմ առանձնացնել անշուշտ ռեժիսորին, պրոդյուսերին եւ գեղարվեստական ղեկավարին, բոլորը հիանալի աշխատանք կատարեցին, կայացավ մի հերթական, մի կարևոր պրոյեկտ։ Եվ ամենամեծ շնորհակալությունս մեր ժողովրդին, մեր հեռուստադիտողին, այս հանդիսատեսին, մի հատ ինքները ձեզ ծափ տվեք, խնդրում եմ։ Նրանց այս ծափահարությունները, նրանց այս հավատը բերեց այս արդյունքին, ինչ որ մենք այսօր տեսանք բեմի վրա։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Կարապետյան։ Իսկ մենք ճանապարհում ենք մեր մասնակիցներին ջերմ ծափահարություններով։ Այո, եւ չենք մոռանում քվյարկել Մարիա եւ Շավարշի համար։ Դե ինչ, ելույթները դեռ չեն ավարտվել, բայց հաջորդ պարից առաջ վերջին անգամ հիշեցնենք քվյարկության կարգը։ Թիմի Viva MTS-ի Յուքոմի բաժանորդները կարող են հաղորդագրություն ուղարկել 44-49 կարճ համարին, նշելով իրենց նախընտրած մասնակցի համարը։ Յուրաքանչյուր հեռախոսահամարից հաշվվելու է ընդամենը 1 ձայն։ Կարող եք նաև քվյարկել ազգային պարերնախագծի եւ Շանթի պաշտոնական Facebook-յան եւ Instagram-յան էջերում տեղադրված հղումով։ Քվյարկությունը կսկսվի համերգից անմիջապես հետո եւ կտևի ընդամենը 30 րոպե։ Շարունակենք։ Նրանք արդեն նախագծում չեն, բայց հեռուստադիտողը հասցրել է սիրել նրանց, հիանալ նրանց գեղեցիկ պարերով եւ պարային տեխնիկայով։ Եվ իհարկե մարդկային տեսակով։ Դիմավորենք Նարեկ եւ Թեմինա։
Նարեկ եւ Թեհմինա։ Այս բուրըն ծափարությունները ձերն են, սիրելի մասնակիցներ։ Բրավո։ Ազգային պարեր հաղորդման ծրագրերը կարող եք դիտել Shant Digital ներողություն եմ խնդրում TV հավելվածի տեսադրան բաժնում, եթերից անմիջապես հետո անվճար տարբերակով։ Դիտելու համար հարկավոր է միայն ներբեռնել հավելվածը հեռախոսի պլանշետի կամ հեռուստացույցի մեջ եւ գրանցվել։ Shant Digital TV, ներբեռնիր եւ դիտիր ամեն ուր։ Դե ինչ շարունակում ենք հաղթական համերգը։ Հաղթանակի համար մղվող պայքարը միշտ էլ անցել է թեժ մրցակցության, փորձությունների եւ իհարկե արդյունքների միջով։ Մեր 6 մասնակիցները հենց հիմա դառնալու են զենքի ընկերներ։ Իսկ դա նշանակում է, որ նրանք ապրելու են ինչ։ Դե իհարկե, Յարխուշտա։ Ավանդական Յարխուշտա, ինքը ճիշտն ասած երկու մասից է բաղկացած, առաջի հատվածը ավելի ավանդականին մոտ է, երկրորդը արդեն ավելի ժամանակակից կարելի ասել, ժամանակակից չէ, ավելի ստերիլիզացված վիճակում է, որտեղ որ մեծ թռիչքներ, այսինքն երկուսը մեկում այս տեսակի մեջ Յարխուշտայա։ Մի քանի ամիսների ընթացքում իրանք բավականաչափ արդեն հասցրել են հասկանալ բոլորի լեզուն, բոլորի ձեռագիրը, բոլորի խոսքը ավելի ընկալելի է իրանց համար, այդ նշանակում է, որ հաջող աշխատանքա տեղի ունեցել իրենց հետ եւ իրենք արդեն մասամբ դարել են ունիվերսալ եւ արդեն ավելի հեշտ է իրանց հետ աշխատելը, իրանք էլ ավելի շուտ են ըմբռնում, հասկանում են ինչը, որ իրենց ասվում է։ Այս կարծում եմ մեծ հաղթանակ է, որ այս մի քանի ամիսների ընթացքում իրանք ահագին բան հաղթահարեցին։ Ու եկանք մի քիչ առաջ արդեն, հա՞, արդեն կգանք առաջ, Սենոնը կմիանա ձեզ։
բոլոր ֆինալիստերին, բրավո։ Եվ իհարկե նվագակցման համար շնորհակալություն ենք հայտնում Հայկ Թորոսյանին։ Իսկ այս հրաշալի բեմադրության համար մեր գեղարվեստական ղեկավարին Արման Ջուլհակյանին շնորհակալություն։ Ահա եւ վերջ, սիրելի երստատիտող, մեր մասնակիցները վերջին անգամ ներկայացան ձեր դատին։ Եվս մեկ անգամ վերհիշենք բոլոր ելույթները։ Այս պահին խոսք ունի ավելացնելու Տիգրանը, մենք լսում ենք քեզ, հարգելի Տիգրան։ Ներողություն եմ խնդրում, քանի
մեր երիտասարդները բեմում են եւ չեմ կարող որպես ազգային պարեր նախագիծ չբարձրաձայնել եւ պիտի խնդրեմ բոլորին, որ բարձր ծափարեն հնչեցածս անունների մասով, որտեւ այն մշակույթը, որը չի հիշում իր անցյալին, չունի նաեւ ապագա։ Ես ցանկանում եմ հեռուստա էկրանից մեր խոնարհումը հնչեցնել եւ երախտիքի խոսք ուղղել Վահրամ Արիստակեսյանից մինչեւ Կարեն Գևորքյան, Ազատ Ղարիբյանից մինչեւ Գագիկ Գինոսյան, Արբատվից մինչեւ Մեհրաբյան, Լիսիցյանից Արտաշես Կարապետյան, Թերեզա Գրիգորյանից մինչեւ Վիլեն Գալստյան, Աղասի Շաբոյանից Վանուշ Խանամիրյան, Փայլակ Սարգսյան, Գագիկ Կարապետյան եւ բոլոր այս անուններին բարձր ծափարություններ, որովհետեւ մենք դա կարողն ենք։ Շնորհակալ եմ։ Քեզ շնորհակալություն, Տիգրան, հրաշալի խոսքերի համար։ Պարոն Կարապետյան, լսում ենք ձեզ։ Ինձ մնում այս երիտասարդներին ցանկանալ ամենալավն ու բարին։ Դուք բոլորը պատրաստ եք մտնելու այն ճանապարհը, որի մասին ես քիչ առաջ խոսեցի, դա արվեստի այդ չքնաղ ճանապարհն է, որ ձեզ պիտի տանի հեքիաթների աշխարհ։ Համարցակ մտեք, որովհետև դուք պատրաստ եք, համարցակ քայլեք այդ ճանապարհով, և վաղը մի օր մենք վստահ ենք կտեսնենք ձեր լավ կատարումները, և ինչի՞ չէ, ձեր նաև լավ բեմադրությունները։ Սպասում ենք։ Շնորհակալություն։ Դե ինչ, վերիշեցինք մեր կատարումները, և այսպես, Արմեն, Մակիչ, Շաբարշ, Արփի, Մարիա, Լիդա։ Շատ շուտով նրանցից երկուսը կարժանանան հաղթողի պատվավոր կոչմանը։ Ովքեր կախված է միմիայն ձեր վերջին քվեարկությունից, սիրելի հեռուստադիտող։ Դուք ունեք ընդամենը 30 րոպե, որոշի չէ ամեն րոպեն, որոշի չէ անգամ ձեր մեկ ձայնը։ Ընտրեք ձեր սրտի պարողին։ Իսկ մենք կհանդիպենք քվեարկության ավարտից անմիջապես հետո և կտոնենք հաղթանակը Շանթի ուղիղ եթերում։ Վերջին քվեարկությունը սկսված է։